Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է ԶՍՏ-Անի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո։ Օրվերադարձությունները նախ համառոտ։ Հայաստանի վարչապետը աշխատանքային մեկօրյա այցով Ռուսաստանի Դաշնությունում է, որտեղ մասնակցել է BRICS-ի գագաթնաժողովին։ Կազանում տեղի է ունեցել նաև Փաշինյանի ու Ալիևի երկկողմ հանդիպումը, ինչ են պայմանավորվել Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները։ Մինչև Ալիևի հետ հանդիպումը վարչապետը BRICS գումարած գագաթնաժողովին հանդես է եկել ելույթով։ Նա ներկայացրել է Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը, մեկ անգամ եւս նշելով բոլոր հայտարարությունները, թե իբր Հայաստանը համաձայնել է իր ինքնիշխան տարածքում հաղորդակցությունների անվտանգության ապահովման գործում երրորդ երկրի մասնակցությանը, իրականությանը չեն համապատասխանում։ Կազանում տեղի է ունեցել Փաշինյանի հանդիպումը նաև Իրանի նախագահ Փեզեշքյանի հետ։ Զրուցակիցները քննարկել են երկկողմ օրակարգին վերաբերող հարցեր։ Մենք պատրաստ ենք զարգացնել Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունները, անկախ այն բանից, թե ով կլինի հաջորդ նախագահը։ Այս մասին խորհրդարանում լրագրողների հետ զրույցում ասել է Ռուբեն Ռուբինյանը, ազգային ժողովի փոխնախագահի ճեպազրույցը։ Կառավարությունը ՏՏ ոլորտին 7 տարվա համար պետական աջակցության համապարփակ մեծ փաթեթ է տրամադրում։ 23 ընտանիք էլ ամսական 300,000 դրամ կստանա մինչև 2024 թվականի դեկտեմբերը ներառյալ։ Գործադիրի հերթական նիստում ընդունված որոշումները։ Առողջապահական հարցերից մինչև ռազմարդյունաբերություն եւ հարկային օրենսգրքում նախատեսվող փոփոխություններ։ Ազգային ժողովը շարունակել է քարոզիայի աշխատանքները եւ ընդունել օրակարգի բոլոր նախագծերը։ Հայաստանի Հանրապետության վարչապետն աշխատանքային մեկօրյա այցով Ռուսաստանի Դաշնությունում է, որտեղ մասնակցում է BRICS-ի գագաթնաժողովին։ Կազանում է նաև Իլհամ Ալիևը։ BRICS-ի լիագումար նիստի մեկնարկին կլոր սեղանի շուրջ Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը մի քանի բառ են փոխանակել, իսկ այնուհետև տեղի ունեցել նրանց երկկողմ հանդիպումը, որը տևել է ավելի քան 1 ժամ։ Կողմերը քննարկել են երկկողմ խաղաղության օրակարգի առաջմղմանը վերաբերող հարցեր, ներառյալ խաղաղության պայմանագիրը, սահմանների զատումը, գծումը եւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցեր։ Արտգործնախարարներին հանձնարարվել է շարունակել խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի վերաբերյալ երկկողմ բանակցությունները հնարավորինս ծեր ժամկետում այն վերջնականացնելու եւ կնքելու նպատակով։ Մինչև Ալիևի հետ հանդիպումը վարչապետը BRICS գումարածի գագաթնաժողովին, որի թեման է եղել BRICS-ն ու գլոբալ հարավը համատեղ կառուցենք ավելի լավ աշխարհ, հանդես է եկել ելույթով։ Նա նախ նշել է, որ այդ թեմայի համատեքստում լավագույնս տեղավորվում է Հայաստանի կառավարության ներկայացրած խաղաղության խաչմերուկ տրանսպորտային ու հաղորդակցական նախագիծը, ապահովել է, որ Հայաստանը պատրաստ է եւ շահագրգռված է իր տարածքով տրանսպորտային միջոցների, բեռների, ուղևորների, խողովակաշարերի, մալուխային կապերի անցումը կազմակերպելու հարցում։ Սա ամենակարճ ճանապարհն է Սև ծովի եւ Պարսից ծոցի միջև Իրանի, Հայաստանի եւ Վրաստանի տարածքներով։ Նաեւ ամենակարճ ճանապարհն է Կասպից եւ Մարմարածովերի միջև Ադրբեջանի, Հայաստանի եւ Թուրքիայի տարածքներով։ Մանրամասնել է վարչապետը շարունակելով. Хочу еще раз подчеркнуть, что Республика Армения в состоянии обеспечить и полноценно обеспечить безопасность. Ցանկանում եմ եւս մեկ անգամ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունն ի վիճակի է ապահովել եւ լիարժեքորեն ապահովելու է իր տարածքով ապրանքների, ռեսուրսների, տրանսպորտային միջոցների եւ մարդկանց անցման անվտանգությունը։ Սա մեր ցանկությունն է, մեր պարտավորությունը եւ մենք դա երաշխավորում ենք եւ միշտ երաշխավորելու ենք։ Բոլոր հայտարարությունները, թե իբր Հայաստանը համաձայնել է իր ինքնիշխան տարածքում հաղորդակցուղիների անվտանգության ապահովման գործում երրորդ երկրի մասնակցությանը կամ որ դա նախատեսված է որևէ փաստաթղթով, իրականությանը չեն համապատասխանում։ Պատվիրակությունների հարգելի ղեկավարներ եւ անդամներ, Հայաստանի խորհրդարանը 3 վավերացրել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի համատեղ գործունեության մասին կանոնակարգը։ Երկու երկրներում նշված փաստաթղթի ուժի մեջ մտնելուց հետո մենք կկարողանանք ակտիվացնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի զատման գործընթացը։ 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրի հիմնարար սկզբունքների հիման վրա։ Փաշինյանը կրկին նշել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը վերջին ամիսների ընթացքում առնվազն 80-ից 90%-ով համաձայնեցրել են խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախագիծը, եւ Երևանն առաջարկում է Ադրբեջանին արդեն ստորագրել այդ համաձայնագիրը։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատումը խաղաղության տանող ճիշտ ճանապարհն է։ Այսպես է արձագանքել Վլադիմիր Պուտինը վարչապետ Փաշինյանի ելույթին։ Ռուսաստանի նախագահը նշել է.
Այն, որ ձեզ հաջողվեց այսօրվա մեր աշխատանքի ընթացքում մտքեր փոխանակել Ադրբեջանի նախագահի հետ, արդեն լավ է։ Լոգիստիկան տարածաշրջանում գործակցության կարևոր ուղղություն է։ Ավելի կարևոր է, որ դուք դրական եք վերաբերվում Ադրբեջանի եւ տարածաշրջանի այլ երկրների հետ գործակցությանը։ Շատ հաճելի է նշել, որ սկսվել է սահմանազատման գործընթացը, իսկ դա խաղաղության հաստատման ճիշտ ճանապարհն է։ Կազանում տեղի ունեցել Նիկոլ Փաշինյանի հանդիպումը նաև Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մասուդ Փեզեշքյանի հետ։ Վարչապետն ընդգծել է, որ Իրանի հետ հարաբերությունների հետագա զարգացումը Հայաստանի կառավարության համար առաջնահերթություններից է։ Իրանի նախագահը ևս կարևորել է Հայաստանի հետ գործակցության շարունակական զարգացումը եւ ընդլայնումը, այդ թվում տնտեսության, մշակույթի ոլորտներում։ Զրուցակիցները քննարկել են երկկողմ օրակարգին վերաբերող հարցեր, մասնավորապես անդրադարձ է կատարվել տնտեսության, էներգետիկայի, ենթակառուցվածքների ոլորտներում գործակցությանը վերաբերող հարցերի։ Մտքեր են փոխանակվել տարածաշրջանային եւ միջազգային նշանակության հարցերի վերաբերյալ։ Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու նախկին նախագահ Դոնալդ Թրամփը հիշել է հայ-ադրբեջանական հարաբերությունների ու Արցախի մասին։ Նա X-ի իր էջում անդրադառնալով Արցախում տեղի ունեցած իրադարձություններին գրել է, թե իր հակառակորդ Քամալա Հարիսը ոչինչ չի արել, երբ 120,000 քրիստոնյա հայերը դաժանաբար հալածվել ու բռնությամբ տեղահանվել են Արցախից։ Մենք կվերականգնենք խաղաղությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, խոստացել է Թրամփը։ Հիշեցնենք, որ 44-օրյա արյունալի պատերազմը տեղի է ունեցել հենց այն ժամանակներում, երբ Միացյալ Նահանգները ղեկավարում էր Դոնալդ Թրամփը։ Միացյալ Նահանգների նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփի կողմից արցախահայության տեղահանության, էթնիկ զտումների, Քամալա Հարիսի անգործության եւ քրիստոնյաների հետապնդումների վերաբերյալ հայտարարությունից հետո Հայ դատի Ամերիկայի հանձնախումբը հանդես է եկել հայտարարությամբ, որում էլ ասվում է. Նախագահ Թրամփը, որը կտրուկ ավելացրել է Միացյալ Նահանգների ռազմական օգնությունը Ադրբեջանին, զինելով եւ քաջալերելով Ալիևի ռեժիմի 2020 թվականի հարձակումը Արցախի վրա, պետք է անի ավելին, քան Քարոզարշավի հայտարարություն հրապարակելը։ Պետք է փաստացի արդյունքներ գրանցի մինչև ընտրությունների օրը։ Նա կարող է սկսել հրապարակայնորեն սատարելով արցախցիների վերադարձի իրավունքը եւ անձամբ կոչ անելով Ներկայացուցիչների պալատի խոսնակ Ջոնսոնին քվեարկության դնել թիվ 7288 բանաձևը։ Այդպիսով կիրառության մեջ կդրվի 907-րդ հոդվածի սահմանափակումները Միացյալ Նահանգների կողմից Ադրբեջանին տրամադրվող օժանդակության վերաբերյալ։ Իր հերթին փոխնախագահի թեկնածու J.D. Վենսը, Միացյալ Նահանգների Սենատի անդամը, պետք է հովանավորի եւ աշխատի թիվ 540 բանաձևի ընդունման ուղղությամբ, մանրամասն ուսումնասիրելով Ադրբեջանի կողմից ԱՄՆ ռազմական օժանդակության օգտագործումը հակահայկական ռազմական հանցագործությունների ընթացքում։ Մենք պատրաստ ենք զարգացնել Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերությունները անկախ այն բանից, թե ով կլինի հաջորդ նախագահը։ Այս մասին խորհրդարանում լրագրողների հետ զրույցում ասել է Ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը։ Նա անդրադարձել է նաև հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Խաղաղության պայմանագրի կնքման համար ամեն ինչ պատրաստ է, եւ եթե Ադրբեջանում քաղաքական կամք լինի, ապա կարճ ժամանակում կողմերը կստորագրեն այն։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը։ Մենք անում ենք, որպեսզի խաղաղության պայմանագիրը օր առաջ կնքվի, մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ապաշրջափակումը օր առաջ տեղի ունենա եւ մնացած գործընթացները նույնպես։ Հոկտեմբերի 18-ին Ստամբուլում 3 գումարած 3 ձևաչափով տարածաշրջանային խորհրդակցության հերթակի 3-րդ հանդիպման ժամանակ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը առանձին հանդիպում է ունեցել ինչպես Թուրքիայի, այնպես էլ Ադրբեջանի իր գործընկերների հետ։ Երկկողմ հանդիպումների ընթացքում քննարկվել են նաև խաղաղության պայմանագրի վերաբերյալ հարցեր։ Ռուբինյանը վստահեցրել է, որ երկկողմ ձևաչափով քննարկումները շարունակվում են եւ դրանցով փորձ է արվում խաղաղության պայմանագրի ստորագրումը դարձնել հնարավոր։ Մենք պատրաստ ենք արդեն իսկ համաձայնեցված հոդվածներով պայմանագիրը հենց այսօր ստորագրել։ Պատրաստ ենք նաև ընդհանուր առմամբ շարունակել բանակցությունները խաղաղության պայմանագրի ստորագրման շուրջ։ Ազգային ժողովի նախագահի տեղակալը սակայն չի բացառել, որ ինչ-որ փուլում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունները միջնորդի կարիք կունենան։ Եթե չհաջողվի Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքել, ապա հնարավոր է, որ բանակցություններն ընթանան եռակողմ ձևաչափով, սակայն այս փուլում դրանք երկկողմ են։ Եթե մենք խոսում ենք բանակցությունների ֆորմատի մասին, արտգործնախարարների մակարդակով հենց ամենասկզբից բանակցությունների ֆորմատը եղել է երկկողմ, ինչ առումով, որ այսինքն տարբեր երկրներում, մայրաքաղաքներում հանդիպել են պատվիրակությունները, հանդիպման սկզբում հյուրընկալող կողմից համապատասխան նախարարը ողջույնի խոսք է ասել, բայց բուն բանակցությունները, այսինքն կողմերը միմյանց հետ սենյակում մենակ են եղել։
Մինչ այս բանը այդպես է եղել։ Ես չեմ կարող բացառել, որ մի օր կարող է փոխվել ֆորմատը, այլ կերպ լինել, բայց մինչ այս բանը այդպես է եղել։ Մենք այս առումով այսպես սահմանափակումներ չունենք, հարցը պրագմատիզմի եւ պրակտիկության մեջ է։ Արարատ Միրզոյանը Հական Ֆիդանի հետ հանդիպման ժամանակ նրան եւս ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագիծը, որում արտացոլված է Հայաստանի տեսլականը եւ պատրաստակամությունը տարածաշրջանում բոլոր կոմունիկացիաների ապաշրջափակման առումով։ Ռուբինյանը ներկայացրել է, թե ինչ դիրքորոշում ունի թուրքական կողմն այդ նախագծի վերաբերյալ։ Պատճառ չեմ տեսնում, թե ինչու պետք է մեր որևէ հարևան չողջունի այդ նախագիծը։ Թուրքիան, ես կարծում եմ, պիտի որ դրական վերաբերվի տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակմանը, որովհետև դա օգտակար կլինի բոլորի համար, այդ թվում Թուրքիայի։ Հայ-թուրքական սահմանը երրորդ երկրների եւ դիվանագիտական անձնագրեր ունեցող անձանց համար ըստ ձեռքբերված պայմանավորվածության պետք է արդեն բացված լիներ, սակայն թուրքական կողմը մինչև այս պահը չի կատարել ստանձնած պարտավորությունները։ Ռուբինյանը եւս մեկ անգամ հիշեցրել է, որ հայկական կողմը վերականգնել է Մարգարայի անցակետն ու հենց վաղն էլ պատրաստ է բացել սահմանը, իսկ թե ինչու է հապաղում թուրքական կողմը, Ռուբեն Ռուբինյանը չգիտի։ Սպասում ենք թուրքական կողմից այդ պայմանավորվածության իրագործմանը, ընդհանուր առմամբ կարգավորման գործընթացը շարունակվում է, հայկական կողմը պատրաստ է հենց վաղ ունենալ բաց սահմաններ եւ դիվանագիտական հարաբերություններ հաստատված։ Եթե հայ-թուրքական սահմանը բացվի, ապա Թուրքիան կկլանի Հայաստանը։ Սա ընդդիմադիրների պնդումն է, Ռուբինյանը հակադարձում է։ Եթե ընդդիմության հիպոթեզը հետեւյալն է, որ Թուրքիան ուզում է, չգիտեմ, կլանել Հայաստանը, վերացնել Հայաստանը, եւ եթե ընդդիմության երկրորդ հիպոթեզը հետեւյալն է, եթե բացվի Հայաստան-Թուրքիա սահմանը, ապա Թուրքիան կկլանի Հայաստանը, կվերացնի Հայաստանը, հարց։ Ինչու Թուրքիան չի բացել սահմանը մինչ օրս։ Եթե սահմանի բացումն է բերելու Հայաստանի կլանման։ Ռուբեն Ռուբինյանը Հայաստան-Թուրքիա եւ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացները դիտարկում է առանձին, բայց չի բացառում, որ օրինակ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորումը կարող է նպաստել նաեւ Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացում առաջընթացին։ Իսկ դիտարկմանը, թե արդյոք թուրքական կողմը սահմանների բացման առանցքում չունի Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր ստորագրելու նախապայմանը, Ռուբինյանը հիշեցրել է, որ իր եւ թուրքական կողմի ներկայացուցչի վերջին հանդիպմանը կողմերը պայմանավորվել են հարաբերությունները կարգավորել առանց նախապայմանների եւ հայկական կողմը առաջնորդվում է այդ պայմանավորվածությամբ։ Ռուբինյանը նաեւ անդրադարձել է Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերին։ Ի պատասխան դիտարկմանը, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում սպասվող ընտրություններից հետո վարչակազմի փոփոխության պարագայում կշարունակի արդյոք այդ երկիրն աջակցել Հայաստանին ու հայ-ադրբեջանական խաղաղության օրակարգին, Ռուբինյանն ընդգծել է. հայ-ամերիկյան հարաբերությունները ձևավորվում են ոչ թե անձանց, այլ պետությունների միջև եւ հայկական կողմը պատրաստ է զարգացնել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները, անկախ այն բանից, թե ով կլինի հաջորդ նախագահը։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Եվրոպական խորհրդարանը Ադրբեջանում իրավիճակի, մարդու իրավունքների եւ միջազգային իրավունքի խախտումների եւ Հայաստանի հետ հարաբերությունների վերաբերյալ բանաձև է ընդունել, որում եվրախորհրդարանականները Ադրբեջանին կոչ են արել ազատ արձակել հայ գերիներին եւ ապահովել Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգ վերադարձը։ Եվրախորհրդարանը վերահաստատել է նաև իր պահանջը, ադրբեջանական զորքը պետք է դուրս գա Հայաստանի ամբողջ ինքնիշխան տարածքից եւ կոչ արել Ադրբեջանին հարգել Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների շարունակական խախտումները անհամատեղելի են COP29-ի անցկացման հետ։ ԵՄ առաջնորդներին, մասնավորապես Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենին կոչ է արվում COP29-ը որպես հնարավորություն օգտագործել հիշեցնելու Ադրբեջանին իր միջազգային պարտավորությունների մասին եւ բովանդակալից կերպով անդրադառնալու այդ երկրում մարդու իրավունքների վիճակին, նշված է բանաձևում։ Իդեպ բանաձևը ընդունվել է 453 կողմ եւ ընդամենը 31 դեմ 89 զրմպահ ձայներով։ Ռուսաստանի Պետդուման վավերացրել է Վլադիմիր Պուտինի և Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընի 4 ամիս առաջ կնքած ռազմավարական գործակցության պայմանագիրը։ Փաստաթղթի հոդվածներից մեկում նշվում է, եթե կողմերից որևէ մեկը ռազմական հարձակման ենթարկվի այլ պետության կամ պետությունների կողմից եւ հայտնվի պատերազմում, մյուսն անհապաղ ռազմական եւ այլ աջակցություն կցուցաբերի։ Այս փաստաթղթի վավերացումը հաջորդում է Կիևի պնդումներին, թե Հյուսիսային Կորեան ոչ միայն զինամթերք, այլև մարդուժ է ուղարկում Ռուսաստան։ Միջազգային մյուս նորությունները դիտեք տեսաշարով։
Թաթարստանի մայրաքաղաքում BRICS-ի 16-րդ գագաթնաժողովի շրջանակում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը բանակցություններ է վարել Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մասուդ Փեզեշքյանի հետ։ Վլադիմիր Պուտինը վստահություն է հայտնել, որ շուտով երկու երկրների միջև կստորագրվի համապարփակ ռազմավարական գործընկերության մասին միջպետական մեծ պայմանագիր։ Իրանի ղեկավար Մասուդ Փեզեշքյանն էլ իր խոսքում նշել է ռուս-իրանական հարաբերությունների զարգացումը տնտեսական, քաղաքական եւ մշակութային ոլորտներում, նաեւ ընդգծել է BRICS-ի շրջանակում համապարփակ եւ կառուցողական փոխգործակցության կուրսը շարունակելու անհրաժեշտությունը։ Ըստ Փեզեշքյանի դա օգնում է հաղթահարել պատժամիջոցների ճնշման բացասական հետևանքները։ Ռուսաստանի եւ Իրանի միջև համապարփակ ռազմավարական գործընկերության մասին համաձայնագրի ստորագրման ժամկետը նրա խոսքով շուտով կորոշվի։ Կողմերը քննարկել են նաեւ իրադրությունը Լիբանանում, Սիրիայում եւ Հարավային Կովկասում։ Իրանի ատոմային էներգիայի կազմակերպության ղեկավար Մոհամմադ Էսլամին հայտարարել է, որ եթե Իսրայելը հարձակվի Իրանի միջուկային օբյեկտների վրա, Թեհրանի պատասխանը կործանարար կլինի։ Մեզ չեն անհանգստացնում միջուկային օբյեկտների վրա սիոնիստների հարձակումները, քանի որ մեր պաշտպանությունն ի վիճակի է կասեցնել ցանկացած թշնամական թիրախ, ասել է նա։ Նախորդին Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտը Հացերիմ ավիաբազայում օդաչուների եւ մյուս զինծառայողների հետ հանդիպմանն ասել էր, որ այն բանից հետո, երբ Իսրայելը հարվածի Իրանին, բոլորը կհասկանան, թե ինչպես եւ ինչի համար երկրի ռազմական օդուժի զինծառայողները մարզվել։ Դեմոկրատական կուսակցությունից Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու Քամալա Հարիսն իր հանրապետական մրցակից Դոնալդ Թրամփին անվանել է ֆաշիստ, որը ձգտում է իշխանության։ Նշվում է, որ հոկտեմբերի 23-ին Հարիսը չպլանավորված ելույթով հանդես է եկել Վաշինգտոնի իր նստավայրում պատճառը Թրամփի շտաբի նախկին ղեկավար Ջոն Քելիի հայտարարություններն են այն մասին, որ Թրամփը դժգոհել է իր մոտ գեներալների բացակայությունից, որոնք հավատարմության երդում են տալիս իրեն այնպես, ինչպես զորահրամանատարները Հիտլերին նացիստական Գերմանիայում։ Դոնալդ Թրամփը դառնում է ավելի անհավասարակշիռ եւ անկայուն։ Երկրորդ ժամկետի ընթացքում Ջոն Քելիի նման մարդիկ այնտեղ չեն լինի, որպեսզի պատնեշ դառնան իր հակումների եւ գործողությունների դեմ, ասել է Հարիսը։ Շարունակում ենք թողարկումը, կառավարությունը ՏՏ ոլորտին 7 տարվա համար պետական աջակցության համապարփակ մեծ փաթեթ է տրամադրում։ Նախատեսվում է նաև ոլորտում շրջանառության հարկի դրույքաչափի նվազեցում 2.5 անգամ, 5-ի փոխարեն կսահմանվի 2%։ Գործադիրի մեկ այլ որոշմամբ անհետ կորած զինծառայողների ընտանիքներին տրվող աջակցության ժամկետը կերկարաձգվի։ 23 ընտանիք ըստ նախագծի ամսական 300.000 դրամ կստանան մինչև 2024 թվականի դեկտեմբերը ներառյալ։ Կառավարությունը հարկային օրենսգրքում եւ բարձր տեխնոլոգիաների ոլորտի պետական աջակցության մասին օրենքներում փոփոխություններ է նախատեսում։ Նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է բարձր տեխնոլոգիաների ոլորտի տնտեսվարողներին ազգային եւ միջազգային մակարդակում մրցունակ մնալու եւ զարգանալու հնարավորություն ընձեռելու նպատակով պետական աջակցություն տրամադրելու, նաեւ պետական ու մասնավոր հատվածների գործակցության միջոցով գիտելիքահենք տնտեսության զարգացման ուղղությամբ իրական հնարավորություններ ստեղծելու հրամայականով։ Հարկային արտոնությունների նոր շրջանակ ենք առաջարկում ոլորտի զարգացման համար ստեղծելու առավել բարենպաստ պայմաններ։ Մենք առաջին ուղղությունը, որ առաջարկում ենք ոլորտի տեխնոլոգիական համայնքի ընկերություններին, ըստ էության խթանում ենք առաջին ուղղությամբ նոր աշխատակիցների մուտքը տեխնոլոգիական համայնք։ Այստեղ մենք մտադիր ենք մինչև 30 հոգանոց փաստորեն ստարտափներին առաջարկել 100% վերադարձ եկամտահարկի աշխատաշուկա նոր մուտք գործող աշխատակիցների մասով։ Աշխատակիցները, ովքեր առաջին 3 տարիների ընթացքում նման կազմակերպություններում աշխատանքի կանցնեն, նրանք ունենան պետության աջակցությունը եկամտային հարկի վերադարձի ձևով, ինչը կխթանի, որ կազմակերպությունները նոր մուտք գործող աշխատակիցներին ավելի համարձակ ձևով եւ ավելի հարմարավետ պայմաններով վերցնեն աշխատանքի։ Մենք այս նախագիծը կառուցել ենք այնպես, որ սա հարկային արտոնություն չի, այլ սա աջակցություն է ոլորտին եւ ըստ էության ոչ թե մենք եկամտահարկը 20%-ից իջեցնում ենք 10%-ի, այլ մենք մեր տնտեսվարողներին ասում ենք, որ եթե դուք ներդրումներ կատարեք կրթության մեջ, ապա մենք կվճարենք այդ չափով ձեր աշխատակիցների կրթության ծախսը։
Մեկ այլ նախագծով պետական աջակցության միջոցով կարկտի առավել ակտիվ գոտիներում գտնվող բնակավայրերում գործունեություն իրականացնող տնտեսվարողների համար կկիրառվի կարկտապաշտպան ցանցերի ներդրման մատչելի մեխանիզմ։ Առաջարկվում է կարկտապաշտպան ցանցի ներդրման համար բացի գործող աջակցության վարկային բաղադրիչից փոքր գյուղացիական տնտեսությունների համար կիրառել նաև ծախսերի մասնակի փոխհատուցման բաղադրիչը եւ կարկտի առավել ակտիվ գոտիներում գտնվող նախագծում ներառված թվով 270 բնակավայրերի 0.5-ից 3 հեկտար բազմամյա տնկարկներում կարկտապաշտպան ցանցերի ներդրման համար փոխհատուցել փաստացի կատարված ծախսերի 75%-ը։ Այս ծրագրով հույս ունենք, որ մեր քաղաքացիները օրինակ ոչ շատ մեծ ներդրումներ իրականացնելով իրենց օրինակ կորնգանի կամ ցորենի գարու արտերը կվերածեն, ենթադրենք Սալորի կամ Խաղողի այգու, որտեղ 100-ապատիկ ավելի մեծ եկամտաբերություն կա։ Պետք է նշել, որ մեր հաշվարկով մոտավորապես 12.1 միլիոն դրամ է կազմում կարկտապաշտպան ցանցը 1 հեկտարի հաշվով կառուցելը եւ այս բնակավայրերում մենք փոխհատուցում ենք ծախսերի 75%-ը։ Սա նշանակում է, որ ընդամենը 3 միլիոն դրամի կարգի ներդրում պետք է անի գյուղացին, մնացած 9 միլիոն դրամը ներդրում է անում Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Գործադիրի որոշմամբ նոր նախագծով նախատեսվում է օտարերկրյա պետություններում կազմակերպված եւ Հայաստանի օրենսդրությամբ սահմանված համապատասխան լիցենզիա չունեցող կազմակերպությունների կազմակերպած ինտերնետ շահումով խաղերին եւ վիճակախաղերին մասնակցության հնարավորության եւ հասանելիության արգելափակման դեպքերի եւ կարգի սահմանում։ Սրանով ըստ էության մենք գործարկում ենք այս համակարգը, որով կայքերի հասանելիությունն ենք սահմանափակելու եւ նաեւ բանկային դրամապանակների ցանկն ենք հրապարակելու, որոնք արգելափակվելու են եւ այդ դրամապանակներին փոխանցումներ կատարելու հնարավորությունն է սահմանափակվելու բանկերի կողմից։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում կադրային սղություն չկա, շուտով կընտրենք արդարադատության նախարար։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում ասել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Նա նաև անդրադարձել է ազգային ժողովի խորհրդարանական լսումների ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հովիկ Աղազարյանի եւ քննչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանի միջև տեղի ունեցած միջադեպին։ Հոկտեմբերի 15-ին ազգային ժողովում խորհրդարանական լսումների ժամանակ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հովիկ Աղազարյանի եւ քննչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանի միջև տեղի էր ունեցել բանավեճ, որն էլ ավարտվել էր փոխադարձ վիրավորանքներ ու հայհոյանքներ հնչեցնելով։ Այսօր կառավարության նիստից հետո էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն անդրադառնալով տեղի ունեցածին վստահեցրել է, որ միջադեպին անպայման հստակ գնահատական է տրվելու։ Այն հարցերը, որոնք վերաբերում են մեր կուսակցականներին, եւ նաեւ այդ հարցերը իմ ուսումնասիրության, որ նաեւ մասամբ նաեւ որոշման տիրույթի հարցերը։ Բնականաբար ես կարող եմ վստահաբար ասել, որ մենք դրանք կքննարկենք եւ կտանք գնահատական։ Այն հարցերը, որոնք որ գտնվում են իմ ուսումնասիրությունից դուրս, բնականաբար ես ոչինչ չեմ կարող ասել, դրանք արդեն այլ մակարդակի եւ որակի հարցեր են։ Բայց ես վստահ եմ, որ բոլոր հարցերի պատասխանները կտրվեն եւ թափանցիկ կտրվեն։ Արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանի հրաժարականից հետո էլ արդեն մեկ ամիս է քաղաքական թիմը նոր նախարարի փնտրտուքների մեջ է, սակայն որևէ տեխնացու մինչև այս պահը չի առաջադրվել։ Երեկ լրագրողների հետ զրույցում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդգծել էր, որ պետք է վերանայել արդարադատության նախարարի պաշտոնի համար քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ լինելու պարտադիր պայմանը եւ հնարավորություն տալ նաեւ նրանց, որոնք այս պահին կամ ընդհանրապես քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներ չեն։ Նա նաեւ վստահեցրել էր, որ մոտ ապագայում տեխնացու կունենան։ Էկոնոմիկայի նախարարը եւս վստահեցրել է, որ շուտով արդեն նոր նախարար կունենանք։ Սակայն ըստ Պապոյանի, նոր նախարարի տեխնացուն գուցե չլինի կուսակցության անդամ, բայց կլինի իրենց քաղաքական թիմից։ Տեխնացուները շատ են եւ տեխնացուների մի մասը, որոնց մեջ ես կարծում եմ շատ արժանավոր տեխնացուներ կային, որոնք կարող էին շատ լավ ղեկավարել արդարադատության նախարարությունը, տարբեր պատճառներով, այդ թվում նաև այսօրվա իրենց ունեցած աշխատանքով եւ պատասխանատվությամբ պայմանավորված ցավոք սրտի հրաժարվեցին դառնալ։ Սա էլ ձեր հարցի պատասխանը թե կա այդպիսի խնդիր սղության թե ոչ։
Չեն ուզում գալ գործադիր։ Փիլիսոփայական է հարցը, եւ կա եւ չկա, միշտ կա կադրային սղության խնդիր, բայց նաեւ կան բազմաթիվ գործընկերներ, որոնք շատ լավ թիմից կարող են լինել նախարար, բայց իրենց այսօրվա աշխատանքը համարեցին կամ վերցրեց պատասխանատվությունը համարեցին, որ ավելի լավ է տանեն մինչև 26 թիվ։ Էկոնոմիկայի նախարարը նաև անդրադարձել է 2019 թվականին ստեղծված եւ ամիսներ առաջ փակված ANIF հիմնադրամին։ Այն 2024 թվականի մայիսին լուծարվել էր կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եւ պետական վերահսկողության ծառայության կատարած ուսումնասիրություններից հետո։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը խնդիրներ էր նկատել ANIF-ում, իսկ պետական վերահսկողության ծառայությունը կասկածի տակ էր դրել հիմնադրամի օրինական լինելը։ Սակայն ANIF-ի լուծարումից հետո դրան առնչվող քրեական գործով մեղադրյալներ չկան։ Գևորգ Պապոյանը նշել է, որ Հայաստանին պետք չեն ANIF-ի նման հիմնադրամներ եւ այդ պատճառով էլ այն լուծարվել է։ Եթե կան չարաշահումներ, անպայման պետք է կրեն, այդտեղի հարց չկա։ Քաղաքական տեսանկյունից ինչպիսին է էկոնոմիկայի նախարարը տեսնում համակարգը, օրինակ այդպիսի ֆոնդեր մեզ պետք են, թե ոչ։ Ոչ, ես կարծում եմ այդպիսի ֆոնդեր մեզ պետք չեն։ Ես կարծում եմ, որ մենք պետք է աջակցենք տարբեր գործիքակազմերով, մենք այդպիսի մի կառավարության որոշում քիչ առաջ ընդունեցինք, որտեղ օրինակ եթե 270 համայնք են բնակավայր են կառուցել Հայաստանում, որտեղ շատ է կարկուտ գալիս, եւ այդ բնակավայրերում եթե ինտենսիվ այգի տնկեն մեր գյուղաբնակ քաղաքացիները եւ այդ դեպքում եւ ուզենան ունենան կարգտապաշտպան ցանց, մենք նրանց փոխհատուցում ենք ինտենսիվ այգու ծախսերի 50%-ը, իսկ կարգտապաշտպան ցանցի դեպքում 75%-ը։ Հոկտեմբերի 16-ին էլ Գյումրու նախկին քաղաքապետ Սամվել Բալասանյանին ձերբակալելու որոշում է կայացվել։ Նրա նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցվել Սևբերդ պատմամշակութային ամրոցի հարակից հողերը հանցավոր ճանապարհով օտարելու համար։ Մեղադրյալների թվում է նաև նրա կրտսեր որդին Խաչատուր Բալասանյանը։ Հարցին թե արդյոք նախորդին ազգային ժողովում տեղի ունեցած հարցոպատասխանից հետո քաղաքական թիմը քննարկել է Գյումրիում տեղի ունեցածը, Պապոյանը պատասխանել է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ տեղի չի ունեցել, հետևաբար չի քննարկվել։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Առողջապահական հարցերից մինչև ռազմարտությունաբերություն եւ հարկային օրենսգրքում նախատեսվող փոփոխություններ։ Ազգային ժողովը շարունակել է քարորիայի աշխատանքները եւ ընդունել օրակարգի բոլոր նախագծերը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Ռուբեն Սարգսյանն էլ ներկայացրել է օրենսդրական փաթեթ, որով Հայաստանում կներդրվի աշխատանքային պայմանագրերի կնքման թվային համակարգ։ Այն հնարավորություն կտա բարձրացնելու աշխատանքային իրավունքների պաշտպանության մակարդակը։ Նորից ենք անում գրանցումը։ Գրանցում Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը ստիպված երկրորդ անգամ գրանցում հայտարարեց եւ ի վերջո քվորում եղավ։ Խորհրդարանը վերսկսեց աշխատանքները եւ շարունակեց նախորդ օրն անավարտ մնացած բնակչության բժշկական օգնության եւ սպասարկման ու լիցենզավորման մասին օրենքներում փոփոխություններ կատարելու վերաբերյալ օրենսդրական փաթեթի քննարկումը։ Նոր կարգավորումներով բժշկական արտադրատեսակների գրանցման ներպետական ազգային կարգ կստեղծվի։ Կկարգավորվեն կլինիկական եւ կլինիկա-լաբորատոր հետազոտություններ իրականացնելու դրույթները։ Առողջապահության նախարարի տեղակալ Արտակ Ջումայանը նշեց, որ գործադիրն առաջարկում է նաեւ ամրագրել լիազոր մարմնի կողմից սահմանված դեպքերում պետության կարիքների համար չգրանցված բժշկական արտադրատեսակների ներմուծման մեխանիզմ։ Մենք տարանջատում ենք բժշկի աշխատանքը, որը պարոն Թորոսյանը արդարացի նշեց, որ հենց առաջնային օղակի համար առաջին խնդիրը դա կանխարգելումն է եւ պետք է զբաղվենք կանխարգելումով, պետք է զբաղվենք քարոզենք առողջ ապրելակերպով, որպեսզի հիվանդանոցները չլինեն սխալ ախտորոշումներով ծանրաբեռնված, այլ ավելի թիրախային իրենց աշխատանքի մեջ լինեն, իսկ առաջնային օղակը կատարի իր աշխատանքը։ Այնուհետև խորհրդարանը քննարկեց աշխատանքային օրենսգրքում եւ տեսալսողական մեդիայի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին փաթեթը, որով նախատեսվում է Հայաստանում ներդնել աշխատանքային պայմանագրերի կնքման թվային համակարգ։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Ռուբեն Սարգսյանի խոսքով թվային տարբերակով աշխատանքային պայմանագրերը կլինեն նույնատեսակ եւ գրագետ կազմված։ Հասանելի կլինեն թե աշխատողին, թե գործատուին։ Այս ամբողջ համակարգը նախատեսում է նախագծել եւ ծրագրավորել պետեկամուտային կոմիտեի կողմից եւ գործատուները հնարավորություն կունենան աշխատանքային պայմանագիր գեներացնել արդեն
պետեկամուտների կոմիտեի կողմից արկա արդեն համակարգում, ըստ անհրաժեշտության, եթե անհրաժեշտ լինի հավելյալ պայմաններ սահմանելու, որը ընդունել է աշխատողի կողմից, նույնպես հնարավորություն կունեն գեներացնել։ Հետագայում արդեն թվային ստորագրություն դնելով, նա հասանելի կլինի արդեն քաղաքացուն աշխատողին իր եկամուտային հայտարարման համակարգում, որտեղ նույնպես նա կարող է ստորագրել։ Եվ արդյունքում կունենանք թվային պայմանագիր, որը ամեն մեկը իր մասով հասանելիություն կունենա։ Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունեց տարբեր նախագծեր, այդ թվում ռազմաարդյունաբերական համալիրի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենսդրական փաթեթը։ Առաջարկվում է կառավարության համար սահմանել ռազմական կարիքների համար փորձանմուշների, դրա մասերի եւ բաղադրիչների արտադրության, ֆինանսավորման, ռազմական ապրանքների եւ մասերի ձեռքբերման ու պահեստավորման, ռազմական նշանակության ապրանքի, դրա լրամասերի, բաղադրիչների, փորձանմուշների, հատուկ հետազոտական եւ փորձակոնստրուկտորական աշխատանքների արդյունքների պետական փորձարկումների անցկացման կարգը հաստատելու մասին դրույթ։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ Աշոտ Մուրադյանն էլ խորհրդարանին ներկայացրեց հարկային օրենսգրքում առաջարկվող փոփոխությունները։ Առաջի փոփոխությունը ենթադրում է հարկային հաշիվներում ապրանքների վաճառքի հարկային հաշիվներում ԱՏԳ ծածկագրերի ներառման հնարավորություն եւ սահմանում ենք, որ կառավարության կողմից սահմանված դեպքերում եւ կարգով եւ ժամկետներում այդ ծածկագրերը ըստ ապրանքների տեսակների կներառվեն հարկային հաշիվներում։ Երկրորդ փոփոխությունը հսկիչ նույնականացման նշաններով պարտադիր դրոշմավորման ենթակա ապրանքների դրոշմավորման ծածկագրերի նույնականացման նշանների վերաբերյալ տեղեկությունը հարկային հաշիվներում ներառելն է։ Իսկ պետնախագահի մյուս տեղակալ Արթուր Մանուկյանը ներկայացրեց մեկ այլ նախագիծ, որով առաջարկվում է Հայաստան ներմուծվող նավթամթերքի, քսայուղերի, բենզինի, դիզելային վառելիքի եւ հավելանյութերի մասով եւս սահմանել ակցիզային հարկ։ Խորհրդարանը քննարկելով օրակարգային բոլոր հարցերը, անցավ քվեարկություններին եւ ընդունեց գործադիրի առաջարկած բոլոր օրինագծերը։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Անցնենք մարզական նորություններին, ֆուտբոլի Հայաստանի փոխչեմպիոն Նոան այսօր կոնֆերենցիաների լիգայում բարդ արտագնահ խաղ կանցկացնի։ Չնայած լուրջ մրցակից ունենալու փաստին, նախախաղային ասուլիսին հայկական թիմի պորտուգալացի գլխավոր մարզիչը Ռուին Մոտան վստահեցրել է, որ պատրաստ են պայքարել հաղթանակի համար։ Օրվա մարզական անցուդարձը։ Ֆուտբոլի Հայաստանի փոխչեմպիոն Նոան հոկտեմբերի 24-ին UEFA-ի կոնֆերենցիաների լիգայի հիմնական փուլում կանցկացնի երկրորդ խաղը։ Առաջին տուրում տանը չեխական Մլադա Բոլեսլավին 2-0 հաշվով հաղթելուց հետո Ռոյ Մոտայի գլխավորած թիմը մարտական տրամադրվածությամբ Ավստրիայում է եւ պատրաստ է 3 միավոր վաստակել Վիեննայի Ռապիդի դեմ խաղում։ Նախախաղային ասուլիսին վստահեցրել է պորտուգալացի մասնագետը։ The only player that we are missing is Gino Gambush. Շատ լավ մարզավիճակում ենք, ինչպես գիտեք միայն Գամբոշն է բացակայում, մյուս տղաները 100%-ով պատրաստ են խաղին, մեր ամբողջ կազմը պատրաստ է խաղին, գիտենք, որ Ռապիդը շատ բարձրակարգ թիմ է և այսպիսի մրցաշարերի մասնակցության մեծ փորձ ունի, ամեն անգամ խաղադաշտ դուրս գալով մեր նպատակն է ներդնել այն ամենը, ինչ ունենք ու փորձել 3 միավոր վաստակել, այս խաղն էլ բացառություն չի լինի։ Նոայի հոլանդացի կիսապաշտպան Իմրան Ուլադոմարը եւս նշել է, որ թիմը պատրաստ է հաղթել արտագնա բարդ մրցավեճում։ Երբևէ որևէ ակումբում տեսածս լավագույն մթնոլորտն է հիմա թիմում, ամեն ինչ շատ լավ է կազմակերպված, բոլորն իհարկե շատ երջանիկ են, մենք հիմա շատ լավ իրավիճակում ենք, մենք մեկ թիմ ենք, մեկ ընտանիք, թե խաղադաշտում, թե դրա սահմաններից դուրս, այս խաղին պատրաստվել ենք այնպես, ինչպես յուրաքանչյուրին, այստեղ ենք եկել ֆուտբոլ խաղալու և հաղթելու համար։ Ֆուտբոլի Հայաստանի չեմպիոն Փյունիկի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանը ուկրաինական սպորտ լրատվական կայքի թղթակցի հետ զրույցում խոսել է Հայաստանի ազգային հավաքականը գլխավորելու հնարավորության մասին։
Դա շատ նուրբ հարց է, չէի ցանկանա մեկնաբանել, բայց ամեն դեպքում մի քանի բառ կասեմ։ Արդեն մի քանի տարի Փյունիկի ու Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի միջև կոնֆլիկտ կա։ Հենց սկզբից ես աջակցում եմ մեր ակումբի նախագահին։ Ես պայքարում եմ նրա համար թե ֆուտբոլային խաղադաշտում, թե դրանից դուրս։ Կարծում եմ այդ փաստը կխանգարի ինձ գլխավորել Հայաստանի հավաքականը։ Վստահ եմ մեր ֆեդերացիայում հասկանում են, որ ես իսկապես կարող եմ օգնել ազգային հավաքականին, բայց չեն գնա դրան։ Եթե հասարակությունը ցանկանա դա եւ հայտնի այդ մասին, միայն այդ ժամանակ պատրաստ եմ համապատասխան քայլեր անել։ Ինձ համար շատ կարևոր է երկրպագուների կարծիքը եւ ակումբի նախագահի կարծիքը, քանի որ կոնֆլիկտը շատ լուրջ է։ Ֆուտբոլի Հայաստանի Պրեմիեր լիգայի 12-րդ տուրի վերջին խաղում գործող չեմպիոն Փյունիկը հյուրընկալվելիս 2-1 հաշվով հաղթել է ԲԿՄ-ին։ Փյունիկի կազմում 2 րոպեում դուբլ է գրանցել նիգերիացի հարձակվող Յուսուֆ Օտուբանջոն։ Եղիշե Մելիքյանի գլխավորած թիմը 10 խաղից հետո 22 միավորով երրորդն է։ 2 միավոր է զիջում երկրորդ տեղում գտնվող Արարատ Արմենիային, 4 միավոր առաջատար Ուրարտուին, որը 11 հանդիպում է անցկացրել։ Ալբանիայի մայրաքաղաք Տիրանայում ավարտված հունահռոմեական ոճի ըմբշամարտի միջև 23 տարեկանների աշխարհի առաջնությունում Հայաստանը նվաճել է մեկական ոսկե եւ արծաթե մեդալ։ 97 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկող Հայկ Խլոյանը հաղթելով բոլոր մրցակիցներին դարձել է ոսկե մեդալակիր։ Եզրափակիչում հայ ըմբիշը 11-6 հաշվով առավելության է հասել 2024 թվականի մեծահասակների Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր Բելարուս Աբուբակար Խաստախանովի նկատմամբ։ 72 կիլոգրամ քաշային կարգում Շանթ Խաչատրյանը միջև եզրափակիչ հասնելը ոչ մի միավոր չտալով մրցակիցներին տպավորիչ հաղթանակներ է տարել, սակայն վճռորոշ գոտեմարտում 1-3 հաշվով պարտվել է վրացի Գյորգի Չխիկվաձեին։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս ցտեսություն։